այսօր ժողովրդի հավաքվելուհիմնական գաղափարը հիմնական իմաստը որն է, ինչ ենք ուզում ասել այսօր առաջ այլ որպես առանց գաղափար, առանց Արցախ չի կարող լինի Հայաստան եւ այն հանրահավաքը, որ արցախները կազմակերպեցին եւ կրկնվեն, որ եղավ աննախադեպ իրադարձություն, որտեղ Արցախում միացան բոլորը անկտիր եւ հանդես եկան միացյալ այդ արցունով եւ անհրաժեշտ այս հավաքով մենք հիմա այդ ալիքը պետք է ընդունենք Մայր Հայաստանը։ Մենք պետք է Հայաստանի իշխանությունները հայտարարում էին, որ այլևս Արցախի Հայաստանի իշխանությունները հայտարարում էին, որ այլևս Արցախի անվտանգության համար երաշխավոր չեն նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Ա, ինձ քիչ է հետաքրքրում ինչ են հայտարարում Հայաստանի այսօրվա իշխանությունները, Բ, քաղաքական շահերը։ Իրանք պատ են գիտակցում, թե ինչ հայտարարություններ են անում առհասարակ։ Բարոյականությունը քննարկումներն ընթանում երկու խաղաղության պայմանագրերի, այսպես պատահտքերի միջև, հա, ձեզ որ տարբերակն է ավելի Հայաստանի համար, ձեռնտու եւ ո՞ր ժողովուրդը։ Եթե մենք ընդունենք Չարիկից փոքրագույնը, իհարկե ռուսական տարբերակն է մեզ ավելի այսօր ձեռք տալի, քանի որ Ռուսաստանը առաջարկում է արկախել դեր անհասկանալի եւ միար ժամանակով Արցախի կարգավիճակը, դրա իսկ այնից տարբերակը ակնհայտորեն արդեն անում են Արցախին եւ անկախ դրանից ինչ ստատուս կունենա Արցախը, կա մի բառով այդ սաղ չեղարկումա Ադրբեջանի կազմ, դա բացառված է։ Արյունը ռոքել